Արմենիան Հայաստանի պետական հեռուստականյուրի հերթական թողարկումն է բարձրացի։ Լույսը տեսած Վեստանը շփոթաթերթի 31-րդ համարը, փակունք թիմը ագնհայտ ծախսության ցույց տալու, թե իբրև հայկական եկեղեցիները քերեսմանոցները կանգուն են եւ չեն վնասված։ Մոսկվայում ներկայացած եկային ավանդական երկի բարի համույթին համերգը կպատրաստվի հայրենական երկրորդ արբանյակը։ ԱՄՆ-ի մեջ փաստորեն կսպասի Հարավային Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբին։ Հայ շախմատիստները աշխարհի մեջ 20 տարեկաներու առաջնության վաճառներն են։ Լույս է տեսած Վեստամնա շաբաթաթերթի 31-րդ համարանոր համարին շապիկը ու Թիսպերթակահաքի Լուսանը կարն է 24 մայիսի լրացավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակը։ Վեստամնա շաբաթաթերթի 31-րդ համարը կրնակ ծանոթանալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ԱԺԿ 27-րդ նիստի օրակարգին կառավարության խոսնակին ելույթին հայ եւ հայկական շարք հայկական խոհանոցին մեջ իրուրին տեղը զբաղեցնող հարիսային մասին, Արևմտյան Հայաստանի հատակներու ցանկին պատմության, ինչպես նաեւ շարք այլ թեմաներու։ Շաբաթաթերթին հայերեն, անգլերեն, ֆրանսերեն տարբերակները բիդ եւ ձեվաչափով կարելի են երբեռնել ստորև։ Փակուն որքանալ փորձեի ցույց տնել իր փև հանդուրժողականությունը, քանդած հարյուրավոր հայկական ուշադրաները կխոսին այն հանդուրժող եւ ագրեսիվ բնույթի մասին։ Այսօր մասին գազանգե մոնումենտ վաճ ակադեմիական հարթակը ճշնամի 2020-ին սկսած լայնորեն ցածրել է փակուն կետոնը գտնվող հայկական Սուրբ Գրիգոր լուսավոր եկեղեցին լուսանկարները։ Ատորով կուզեց ցույց տալ թե իբրև հանդուրժողը, եթե մինչեւ 2023-ը ըստ թեզերու դարացմամբ կզբաղվեն պաշտոնական դատվականները, ապա այստաշավի մասնագիտեն դարձած փակուի մեջ գործող բազմաթիվ մեդիա թեմքեր, որոնք փոքրիկ տեսանյութեր գրապարակեն։ Սակայն փակուն բնականաբար ցուցադրել պատմական ուտիքի հարագիս տարածներու հայկական տասնյակ յուղերու ավերակները, քանդված վնասված հայկական եկեղեցիները, քերեսմանոցները։ Ուշագրել է, որ տեսանյութերի մեջ նախքան 19-րդ դարը կառուցված եկեղեցիները կանվանվեն աղվանական հայկական եւ միայն 19-րդ դարը կառուցվածները։ Հոս փակվի կողմեն անուղակի գերբով գտարածի նաեւ հայերու իբրև միայն 19-րդ դարը դաշնաճանը հայտնվելու քարոշչական սուդա տեսանյութերու շարքը եկեղեցիները զատ կարևոր տեղ կտրամադրվի նաեւ հայկական քերեսմանոցներուն։ Ցածրվեն լավ վիճակով գտնվող խորհրդային տարիներուն եւ 19-րդ դարի վերջին արված թաղումների իբրև թե հաբացույց, որ չնայած հագամարտության ադրբեջանցիները չեն վնասած նաեւ հայկական քերեսմանոցները։ Այսպիսով ակադեմիական հարթակը կպնդե փակուն թիմի ագնհայտ ծախսության ցույց տալով, որ հայկական եկեղեցիները քերեսմանոցները կանգուն են եւ ադոնք չեն վնասված։ Ռուսաստանի Թաշնության մայրաքաղաք Մոսկվային մեջ կայացած է կարին ավանդական երկբարի համույթին համերգը ելույթի ունեցած Մոսկվայի մեջ գործող հայավանդական ժդեուկայց պարախումբերը։ Կարին ավանդական երկի բարի համույթի գեղարվեստական ղեկավար Անիկինոսյան իրախտագիտություն հայտնելով պարախումբերուն ծավալած կուրսներության համանշաձ է իրեն առաքելության զիվարեն ու գտարածեն հայկական ավանդական մշակույթը, որը պիտի հանդիսանա դեպի ինքնություն տանող ճանապարհ, իսկ իրենց ինքնության ուսուցիչը Քաքի Կինոսյաններ։ Համերգի ընթացքը ընչած են Բարսեվակի եւ Համոսահյանի պոեզիային հատվածներ նվիրված մեծանուն քրողներու 100 եւ 110 ամյակներուն։ Փազոնք տիեզերական լաբորատորիան աշխատի հայերենական երկրորդ արբանյակին վեր առաջինի հայասադամեկի հայմատ երկրորդը կլա չափերով 6 անգամ մեծ եւ կունենա դեսախցիկ։ Այս անգամ երկու խնդիր են դրացերկվել ուղեծրի մեջ օպտիկական սարքավորումներու հետ աշխատելու գիտելիքներ եւ փորձ։ Երկրորդ նպատակը արբանյակին հայկական արտադրության կոմպոնենտներու փորձագումն է տիեզերքին մեջ։ Ըստ նախնական աշխատներու արբանյակը պատրաստ կլա թրիչքին 2026-ի վերջին հայասատ 1 արբանյակ անցած է ցանենատնշանի ռեժիմի եւ հաջողության տիեզերք կհերարցակե Կոմիտասի Գաքավիկ Մեղեդին, որն այժմ կընդունեն եւ գլսեն աշխայի տարբեր ռադիոսիրողներ։ Հանդիեզերքեն դուրս է բերված 2023-ի 01 թեկտեմբեր։ ԱՄՆ-ի մեջ Արևելյան Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբի համերգներուն կպարզվի ունկնդիրը մեծ ոգևորությամբ կսպասի 29 հունիս նվագախումբին համերգին բոլոր դոմսերը սպառված են։ Նշել նվագախումբը գեղարվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սամփացյանի ղեկավարությամբ 26-29 հունիսը հյուրախաղերով հանդես կգա Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ։ Ամերիկան 3 ամենահեղինակավոր համերգասրահների մեջ կհնչի բացառապես Արամ Խաչատյանի փառահեղ երաժշտությունը։ Ավարտված է շախմատի աշխարհի միջև 20 տարեկան պատանիներու եւ աղջիկներու առաջնության 8-րդ խաղափուլը։ Արևելյան Հայաստան ներգաղթող շախմատիստները առաջնության առաջատարներ են։ Մամիկոն Ղարիբյան եւ Ռուդիկ Մակարյան ունեն 6.5 միավոր եւ գգիսեն առաջնորդ զոնականը 2 գալ մարզիկներուն հետ։ Աղջիկներու առաջնության մեջ Մարիա Մգրչյան ունեն 6.5 միավոր եւ 0.5 միավորով հետ կմնա միայն առաջատար Թիվեշա Թեժմուխեն։ Առաջնության ավարտի մնացած է 3 որոշիչ խաղափուլ։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։